Հաջորդը Մակարյան Նյուզ Վայմակարյան։ Ասեմ, որ քիչ առաջ հակակոռուպցիոն կոմիտեն ձերբակալել է հերթական կոռուպցիայի մեջ մեղադրվող պաշտոնյաներին, այս դեպքում Պեկ պաշտոնյաներին մաքսանենգության գործով, ինչի մասին ես տևական ժամանակ գրում էի։ Մինչ հարցը ձևակերպելը ես ուզում եմ կյանքում առաջին անգամ շնորհակալություն հայտնել ձեզ, որովհետև երբ տեղեկացանք, որ դուք պատրաստում եք Կիրակի օրը այցելել Չարենցավանում էլ ավելի ինտենսիվ սկսեցին ձնամաքրման աշխատանքները եւ ընդհանուր հասել է մինչեւ մեր բակ եւ ձեր հանուն ձեզ ձեր ոտքի տակը մաքրելու այսպես շնորհիվ շատ ակտիվ, որտեղ այդպիսի հրահանգ էր կարծես թե իջեցվել, նաեւ քաղաքացիների ոտքի տակն է մաքրվում, դա չգիտեմ ինչպես է գնահատում, բայց դա չի նշանակում, որ Չարենցավանում պես շատ ողջերովված սպասում են ձեզ, ավելին ես բազմաթիվ Չարենցավանի մեծամասնության անունից ուզում եմ ձեզ խնդրել, որ չգաք Չարենցավան, կլինի չգաք Չարենցավան, որովհետև շատ չարենցավանցիներ ասում են, որ թող չգա եւ Չարենցավանը եւ մեր եկեղեցին եւս իր ներկայությամբ եւ իր պատարակով չփոխվի, որովհետեւ իրենք այդպես են գնահատում ու խնդրել եմ փոխանցել ձեզ, որովհետև Չարենցավանում այնպես չի, որ ողջավորված են ձեր այցով եւ հոգեվորականը, որին իմ տեղեկություններով ուժային կառույցների կողմից ճնշումների միջոցով զորով հայտարարություն են կորզել նրանից, որ միացել է ձեր այսպես կոչված բարենորությունների ծրագրին եւ մյուսները։ Սա մեկ, հետեւաբար ուզում եմ խնդրել կլինի չգաք Չարենցավան։ Շնորհակալ ենք, այն որ ուզում եք գալ եւ արդեն շատ աժիոտաժ է, դրա համար շնորհակալ ենք, բայց կլինի չգաք։ Մի բան է, հա։ Ամենայն հարգանքով Հայաստանի Հանրապետության ժողովրդի քվեով վարչապետ ընտրված մարդուն Հայաստանի Հանրապետության տարածքում որևէ մեկը չի կարող ասել, թե նա ուր գնա եւ ուր չգնա։ Ամենայն հարգանքով։ Յուրաքանչյուրը կարող է ունենալ իր կարծիքը, յուրաքանչյուրը կարող է արտահայտել իր կարծիքը։ Դուք հիշում եք, որ եղան այդպիսի դեպքեր, նման փորձեր, իսկ թե ինչ եղավ հետո, կարծում եմ բոլորը տեղյակ եք։ Ամենայն հարգանքով ես հարգում եմ բոլոր նման կարծիք ունեցողներին, երկրորդը բացարձակապես չեմ կարող համաձայնվել, որ շատերը կամ մեծամասնությունը այդ կարծիքին են, բայց ելի եմ ասում, դուք խոսում եք Հայաստանի Հանրապետության լեգիտիմ ընտրված վարչապետի հետ։ Եվ կներեք, ամենայն հարգանքով եմ ես ձեր կարծիքին վերաբերվում, բայց ձեր ասածը ընդամենը կարծիք է, որը հնչելու իրավունք ունի։ Շնորհակալ եմ։